Շատ փոքր դրվագներ կարող եմ ասել, որոնք արդեն իսկ կասկածի տակ են դնում այդ Սարիկ Մինասյանի 17,000 քվեն։ Այն որ եթե կա իհարկե վտանգ կամ ոստիկանությունը ինչ-որ օպերատիվ տվյալներ ունի, որ թեկնածուները պիտի ուղեկցվեն ոստիկանության ինչ-որ ջոկատայինների կողմից, բա ինչի՞ մենակ Սարիկ Մինասյանը ուղեկցվում։ Ասեմ ինչի, իր առավելությունը ընդգծելու, կարգավիճակը ընդգծելու համար, քաղաքացիներին ցույց տալու, որ մեկ է, դուք ինչ քվեաթերթիկ ուզում եք գցեք, գալու են եւ այն իրավիճակը, որը ուզում է Նիկոլը ստանա, սա ընտրություններ ոչ թե Սարիկի կամ չգիտեմ մեկ այլնի միջև, այլ սա ուղիղ Նիկոլի կողմից հերթական անգամ կազմակերպված բեսպրիդելն էր, որը պիտի ստանար իր ցանկալի արտացոլումը։ Եւ այն փաստը, որ ինքը միանգամից տենց ափալ-թափալ արագ հայտարարություն է տարածել Նիկոլ Փաշինյանը, խոսում է նրա մասին, որ այնպիսի մեխանիզմներ է ընտրակեղծիքների դրսևորվել այդտեղ, որ Նիկոլը ուզում է արագ-արագ ծածկադմփոց անի այդ արդյունքները, շատ լավ։